Հայերը։ Տզեց արա առավոտը բացվավ ու բարև բարի գալուստ իմ նոր վիդեոս որ նկարում ենք իմ գյուղը հերթական սերիա։ Ինչ արա։ Լավ, էդի հեչ։ Կարոչի հայրս դրեք լայքերը անպայման բաժանորդագրվեք ալիքին, իսկ ես էլ եմ տուսի տենամ իշկա չկա։ Դուռը փակեմ։ Տուկի տուկի տակի տուկի տակը տակը տակ տակ բացի։ Բարևներ, չեղչելեղ կմբ։ Էն ինչա։ Ո՞րը։ Յանի տեղյակ չի։ Հե, սրտիկա։ Էդի չէ։ Սրտիկա։ Էդի չէ։ Տղա ջան, դու դեբիլ ես։ Սրտիկա։ Տունա։ Բայց դու ես արել։ Չէ։ Բա ո՞վ է արել։ Նե չէ մարդ կա, բայց հետո կեթանք։ Էս սրտիկի վրա թո է տառը լիներ։ Է տառը, չէ։ Հա, Է տառը։ Է, չէ, Է։ Вот так вот։ Թո Ну, հետո կիմանաս։ Вот так вот։ Էդամ գործիկս վերցնեմ ու անցնեմ իմ գործին։ Հա, լավ նորություն ունեմ, հələ արի ասեմ։ Արի, արի։ Լավ նորություն, գյուղապետը ասեց այսօր աշխատավարձ կտա։ Մի խաբի։ Լավ կատակ եմ անում։ Լուրջ ես ասում։ Ճիշտ ես ասում, տալու են, թե խաբում ես։ Տալու է, տալու է։ Ի։ Բա գիտես, իսկ քեզ եմ խաբել։ Ա, դե լավ մի խաբի չի տալու էդի քձիբը։ Գնա իրանց հարցրա։ Է, դե քձիբ շունա դե վայ, ասի չի տա։ Որ չի տալի, ուրեմն չի տալի, էլի։ Եթե տվեց, կապույտ գյուղացուն համոզում ես, որ էլի հետ կռիվ չունենա, լավ։ Լավ։ Սատկով գիշերները արտասելով, արա զարթնում, ասում է բարի գիշեր ու բարի գիշեր։ Դուք իրար հետ եք քո տան մեջ ապրում։ Դու չէ, հա։ Խաբում ես։ Հայեր, էս կապույտ գյուղացին ու Ֆիվդոնը իրար հետ մի տան մեջ են ապրում, բայց երկուսով իրար հետ ամբողջ օրը կռվում են։ Այսօր իրար բարիշացնելու են։ Вот так вот։ Ու ես գիտեմ ոնց կանեմ էդի։ Քանի են կռակածիլը հեռու է, չի լսում։ Ну, ես իրանց մի ձև սենց անենց անեմ, որ ընկերանան։ Так։ Հե, հե։ Մի բան Բարև պետք է։ գյուղացիներ։ Է, է, էլ մի գոռա։ Ականջս պայթեցնում արա։ Ինչ ա Մի բան եղել։ ասեմ, կարաս այդ բանի փոխանցես, որ գյուղապետի տենաս, այսօր իրա չեմ ուզում տենամ։ Ինչ ես ուզում ասես։ Գյուղապետին ասա, էս աշխատավարձերը բարձրացնի, մենք իր համար տանջվում ենք։ Բարձրացրել է, այսօր քեզ էլ ա աշխատավարձ տալու։ Լուրջ։ Երբ որ ինձ տալիս ա, քեզ էլ ա տալիս, կենդանին։ Հա, դա չի մտածել։ Ֆիվդոնին բերել ենք հարավ-արևելյան Աֆրիկայից։ Հարավ-արևմտյան։ В общем, նույն բանն է, փախի։ Գազարը թավաքի, փիղ գզող։ Ես էլ կակրաս հետս կտանեմ գյուղապետի տուն։ Նենց հա։ Ու անպայման ալիքի կանոնները չխախտելով լուբոյ տուն գնահատելու ենք, вот так вот։ Էթալու ենք թազա տուն, թազա մարդ, տոլի թազա մարդ, չի, չգիտեմ։ Էթան գնահատենք այդ սրտիկ տունը։ Вот так вот։ Դեր ասում մտքով անցել է շուտություն արի գյուղում։ Դեբիլ է։ Ֆիվդոնը դեբիլ։ Ասում եմ ես էս սրտիկի վրա դաժե սպիտակ բլոկներով կգրեի Է տառը, ինքը ասում է հեշություն։ Հորս սրը դուռը լուրջ եմ ասում է լստե։ Չէ։ Է, գյուղապետնոց, ինչ կա, ոնց ես։ Է, գյուղապետոցը դու ես այդ ա։ Հա, լավ, տունը ռեմոնտ ես արել, գիտես գյուղապետ ես։ Հա, բա։ Հա, վայ։ Տղա արի ներս, մի ամաչի։ Ֆիվդոնն ա, ամաչում ա գա։ Բարև գյուղապետ։ Բարև, բարև, ինչ կա, ոնց ես։ Լավ ես։ Արա դե չես թողում խոսամ։ Вообще-то դուք երկուսով չեք թողում ես խոսամ։ Փողս տալու ես արա։ Հա, տալու եմ, նես որ առաջի։ Լավ, փեդ։ Արա ես գիտեմ, էդ արա նշանակում է արքա։ Քեզի խաբել են։ Էդ ո՞վ ա խաբել։ Ֆիվդոն։ Արա, դու ես խաբես, այս թուրը կտամ գլխիդ։ Գժանոց։ Տուր։ Լավ չի տալի։ Փողը ստե ա, չէ՞։ Սպասի։ Ինձ 2 ամսվանը տալիս ես։ Հա, տես, մեկը Ֆիվդոնինն է։ Դե դու քո մեկը վերցրե, ես իմ միլիարդը։ Հա։ Դե Ինչ պարզվեց վերջը։ Պույ պույ մկնիկը չտարավ, պույ պույ կրակադիլ։ Արա, ես այս թուրը կտամ գլխիդ։ Լավ, լավ, լավ։ Խելոք մնացեք հələ երկուսդ էլ։ Տեսել ես էն տունը, գյուղապետ։ Հա, բայց մի բան էլ պետք է ասեմ։ Հələ ասա։ Էս ապրանքները էս քանի օր պետք է մնա սունդուկների մեջ, չի փչանա։ Չէ, չի փչանա вообще։ Լավ։ Էթամ, в принципе, քել էթանք դուռը փակի մարդու։ Կռակադիլ, խի ես ասում, Պույ պույ մկնիկ։ Պույ պույ կռակադիլ։ Խափնված կենդանի է։ Դու ուզում էի մի քիչ Հոп, իմ տուն չես գալիս, ես մի հատ բան եմ անում։ Հայր ջան, սենց իմ գաղտնի տեղը գիտեք էլի։ Պրինցիպի։ Ես գաղտնի տեղում միլիարդ հատ ոսկիներով սենց հարուստ մարդ եմ էլի, ջոգեցիր արդեն դու։ Նայ։ Վաու։ Մնացածը ծախսել եմ։ Y։ Ничего не намекаю, սաղ լավ է։ Մենք փող չունենք, մենք աղքատ ենք։ Այո, մենք աղքատ ենք։ Ակայ մի հատ քարով խփեմ լուսամուտին։ Գեմ։ Այս քարը մնաց պատագոլնիկ։ Խի քարով խփի լուսամուտից։ Որ դու զգաս։ Գելեթանք էն տունը գնահատելու։ Հա։ Կռիսներ։ Հələ մի հատ կգնաս քո տուն։ Գնա, գնա։ Նայ, ախպերս, Վալո ջան, կներես, բայց պետք է ինկոմեթաս։ Նայ, ախպեր ջան, Ֆիվդոնը քեզ անակնկալ ունի։ Պատրաստել ա, որ տա։ Լուրջ ես ասում, այս իրենց ցավը տանեմ։ Էս մեկ հայեր։ Անակնկալի անուն լսեց։ Ֆիվդոնչիկ, ո՞ւր ես։ Ա, նոր գիտես ինչ իմացա։ Ինչ։ Վալոդի ախպերը քեզ անակնկալ ունի պատրաստած։ Ես իրա ցավն էլ տանեմ, ուր ա։ Ну, էսա եկա։ Ես ընկա իմ սարքած փոսը ինչ անակնկալ պետք ա տամ։ Լավ, ես գիտեմ ինչ կտամ։ Այ երե։ Լավ է, լավ։ Ընկերս թո բարշի իր ընկերոջ հետ։ Հեսա անակնկալը բերել եմ։ Էս 16 հատ իզումրուդն ա տվե։ Այս իրա ցավը տանեմ։ Всё, էլ կարա գիշերը կռավատը Պահոց չունեք, ոչ մի կռվել, ոչ մի բան։ Ա։ Ախպերս, Ֆիվդոնը քեզ հեսա իրա նվերեց, 16 իզումրուդը։ Այ ես իրա ցավը տանեմ, դու տես ես էսա ինչ պատիվ եմ տալի։ Տար դիր էլի, գյուղապետի սունդուկներից մեկում։ Խի՞։ Իրա պարտք եմ։ Լավ, ոնց ասես։ Գյուղապետ, կապույտ գյուղացին ասեց էսի բերեմ դնեմ քո սունդուկը։ Դիր, դիր, դիր։ Ես ճիշտ ասեց պարտք ես դրա համար։ Լավ։ Հեսա դինենք էլի։ Այ տղա, մերսը նվերի համար ախպերը։ Դու էլ ապրես, ցավը տանեմ։ Այսօր իրար հետ գիշերը PlayStation պստենք խաղամ։ PlayStation։ PlayStation չի, PlayStation-ը։ Ապրեք, ապրեք, հե, հե։ Լավ, դուք խաղացեք։ Հարուստ գյուղացի, այ ախպերս, ի՞նչ տաներս գցեք քո համար ստե։ Ադա չգիտեմ էլի, ասացի մի հատ տուն սարքեմ։ Իմ համար հանգիստ ապրեմ էլի։ Հա, տնաշեն սպիտակ բլոկ չունեիր, ասեիր տայի։ Սպիտակ բլոկը ինչ եմ անում։ Վրեն էս սրտիկի գրեիր ետ առը։ Խի։ Ադե, հո ամեն ինչ չեմ ասելու։ Կարևոր ա էլի, որ ասում եմ։ Ետ առը գրեիր ու всё։ Ալավ խոստանում եմ, կգրեմ։ Է, ափսոս չես կարող այս տունդ պահես ստե։ Թե չէ, որ գրեիր, վիդեոն դուրս կգար քո ետ առը գրելու։ Դե, ինչ անեմ, գյուղապետը դժվար թողի։ Բա, լավ, ցը, ես գնացի։ Կստացի, ինչ կա որ ստե։ Անիմս տուն ես սարքե, բա որ ետառը գրեի սպիտակով վրեն, սիրուն կրներ, այսեսն է։ Ու, դու, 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 տոշնյամ։ PlayStation եք խաղում։ Հələ չէ, իրիկուն։ Էս ի՞նչ ա։ Ինչ արա։ Բլբլտամ եմ։ Բլբլթում ես։ Լավ, բլբլթա։ Բլբլթում եմ։ Էս դուք երկու ընկեր բարիշել եք։ Ահա։ Կարող եմ ես սեյրային տունը ռեմոնտ անեմ։ Այո։ Եվ որ PlayStation-ը կարանաս դնես։ Էսի չիպս ա կերը PlayStation-ա շարը։ Տես, տես, կարամ դրեմ։ Կարոչի հայրս դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին։ Ես ու Ֆիվդոնն էլ եթանք քաղաքից մեբել բերելու։